Սեպտեմբերի 10-ին պատարակ է մատուցվել Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցում։ Այդ առիթով ուխտագնացներ են ժամանել Պոլսից Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանի գլխավորությամբ։ Պատարակը մատուցել է Պատրիարքության միաբան Հովակիմ Աբեղա Սերովբյանը։ Ամենամյա պատարակի առիթով Վանի Աղթամար կղզի են բերվում եկեղեցական անհրաժեշտ իրերը, հանդերձները, զարդարվում է եկեղեցու Սուրբ Սեղանը։ Թուրքաբնակ և արտասահմանցի բազմաթիվ ուխտավորներ հենց այդ տոնական օրն են ձգտում այցելել Աղթամարի Սուրբ Խաչ։ Պատարակի յուրաքանչյուր մասնակից լուսանկարում է տեսագրում, արձանագրում սրբախորհուրդ արարողության ամեն մի պահը։ Թեև հնադարյա եկեղեցու մուտքի երկու կողմում թուրքական դրոշներ են, Աղթամարի Սուրբ Խաչը տարին մեկ անգամ սրբագործվում է Սուրբ Պատարակով։ Թուրքական դրոշները նշանակում են, որ եկեղեցին պատկանում է պետությանը, որի թույլտվությամբ ավելի քան մեկ տասնամյակ է Պոլսի Հայոց Պատրիարքությունը Խաչ վերացին ընդառաջ այստեղ պատարակ է մատուցում։ Միջազգային տարբեր փաստաթղթեր ստորագրած Թուրքիան պարտավորություններ ունի պահպանել ու նորոգել նաև հայկական քրիստոնեական ժառանգությունը։ Եկեղեցին 95 տարվա դադարից հետո վերաբացվել է 2010 թվականին իբրև թանգարան։ Այդ ժամանակ է նաև հանրային լայն ճնշման շնորհիվ տեղադրվել գմբեթի խաչը։ Երբեմնի հայրապետանիս տաճարը կառուցվել է Գագիկ Արծրունի թագավորի բարերարությամբ։ Խաչաձև հորինվածքով գեղեցկագույն եկեղեցին նախագծել է միջնադարի ամենանշանավոր հայ ճարտարապետներից Մանուելը։ Պատկերախանդակների 6 գոտիներ են երիզում Մանուել ճարտարապետի ստեղծած կոթողը։ Գոտիների վրա պատկերված սյուժեները բազմազան են, հին և նոր կտակարանային թեմաներ կան, պատմական դրվագներ, նաև արքայական ընտանիքը։ Քանդակներից բացի պահպանվել են եկեղեցու ներսը զարդարող որմնանկարների շերտեր։ Տարին մեկ անգամ տեղի ունեցող պատարակի ավարտին պարտադիր հոգեհանգստյան կարգ է կատարվում հայ եկեղեցու, մասնավորապես Աղթամարի երբեմնի կաթողիկոսության հանգուցյալ սպասավորների հոգիների խաղաղության համար։ Հիշատակվում են Արծրունի տոհմի արքաները, հայրապետները, Մանուել ճարտարապետը, Աղթամարում գահակալած ամենայն հայոց կաթողիկոսները, Աղթամարի աթոռի միաբանները, Վանի թեմի հավատացյալները։ Պատարակից հետո հավատացյալների և ուխտավորների ներկայությամբ նաև անդաստանի կարգ կատարվեց։ Օրհնվեցին աշխարհի 4 ծագերը՝ հայոց հայրապետությունը, վանքերը, քաղաքներն ու գյուղերը, դրանց բնակիչները։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։